Եթերում զինուժի հատուկ թողարկումն է, ես Դավիթ Դավթյանն եմ, բարի երեկո։ Մարտական գործողությունների 10-րդ օրվա իրավիճակի եւ այլ թեմաների մասին նախամարով։ Ադրբեջանի կեղծիքն այլևս թաքցնել չի հաջողվի, գերտերություններն ու համաշխարհային մամուլը ահազանգում են հակառակորդի կազմում կրվող գրոհայինների մասին։ Համայն հայությունը մեկ բռունցք դարձած կանգնած է հայկական բանակի ու հայրենիքի պաշտպանի կողքին, Հայաստանից ու Սփյուռքից հանգանակությունները շարունակվում են։ Եվ սահմանին հաղթում են, երբ թիկունքն ամուր է։ Արյունաբանական կենտրոնում շարունակվում է արյուն հանձնող հայրենակիցների հոսքը։ Արաբոթյան ժամը 7:10-ից ադրբեջանական զորքերը հարձակման են անցել շփման գծի ամբողջ երկայնքով։ Ադրբեջանական կողմը ակտիվ հրետակություն է սկսել, թիրախավորելով նաև խաղաղ բնակավայրեր, այդ թվում մայրաքաղաք Ստեփանակերտը։ Պատերազմն հայտարարել, պատերազմը ստմնական է։ Գնանք։ Մենք պիտի հաղթենք, որովհետև մենք պարտվելու տարբերակ չունենք։ Այն, որ Ադրբեջանի հարձակողական թափը կոտրված է, առաջապահ ստորաբաժանումները ոչնչացված, որ հակառակորդի զրահատեխնիկան այլևս նպատակին չի ծառայում կամ ծառայում է արդեն Արցախի զինուժին, ակնհայտ է։ Ընդ որում սա հերթական մարտական գործողությունը չէ, սա պատերազմ է, ոչ թե մեկ պետության, այլ մի ամբողջ զանգվածի դեմ։ Այլևս հնարավոր չէ հերքել Ադրբեջանի բանակի կազմում գրոհայինների, վարձկան ահաբեկիչների ներկայության մասին լուրերը, ընդ որում փաստերը կան և Արցախում և միջազգային հարթակներում։ Այս մասին ամենաբարձր մակարդակով հայտարարել են Սիրիան և Իրանը, նաև Ռուսաստանի արտաքին հետախուզության ղեկավարը։ Դաշնության օդատիեզերական ուժերը պատրաստվում են հողին հավասարեցնել այն ճամբարները, որտեղից Թուրքիան զինյալներ է ուղարկում Արցախյան ճակատ։ Սարուհի Ռշտունինը ներկայացնում մանրամասները։ Ռուսաստանի արտաքին հետախուզության ծառայության ղեկավարը հայտարարել է, որ մերձավոր արևելքի ահաբեկչական կազմակերպությունների հազարավոր զինյալներ են տեղափոխվում Ղարաբաղյան հակամարտության գոտի։ Մեկնաբանելով իրավիճակը Ղարաբաղյան հակամարտության գոտում, Սերգեյ Նարիշկինը համոզմունք է հայտնել, որ կողմերը կվերադառնան բանակցությունների սեղանի շուրջ։ Իսկ Ֆրանսիայի նախագահն ավելի վաղ հայտարարել էր, որ Իդլիբից 300 սիրիացի գրոհային է Թուրքիայի Գազիանթեփ քաղաքով Բաքու տեղափոխվել։ Էմանուել Մակրոնի խոսքով այդ մարդիկ նույնականացվել են, նրանք պատկանում են Հալեպի շրջանում գործող խմբին։ Սիրիացի զինյալների Ղարաբաղյան պատերազմին մասնակցության փաստը հաստատել է նաև Սիրիայի նախագահը։ Բաշար Ասադը նշել է, որ այդ ահաբեկիչները գործիք են Թուրքիայի ձեռքում տարածաշրջանի այս կամ այն հատվածը ապակայունացնելու փորձերի ընթացքում։ Սիրիայի նախագահը հավելել է, որ հայ-ադրբեջանական հակամարտության գոտում նոր լարվածության ծագման մեղավորը հենց Էրդողանն է։ Թուրքիան տարբեր երկրներից եկած այդ ահաբեկիչներին օգտագործեց Սիրիայում։ Հետագայում այդ նույն մեթոդը կիրառեց Լիբիայում։ Նրանք այդ երկրում օգտագործեցին սիրիացի ահաբեկիչներին։ Ավելի քան հավանական է, որ թուրքերն նույնն են անում նաև Լեռնային Ղարաբաղում։ Արևմտյան մամուլը ևս շարունակում է Լեռնային Ղարաբաղի սահմանին ծավալված ռազմական գործողություններին սիրիացիների մասնակցության վերաբերյալ փաստական տվյալներ հրապարակել։ Ամերիկյան հեղինակավոր Foreign Policy հանդես ներկայքում ծավալուն հոդված է զետեղել, որի առաջին իսկ պարբերությունից պարզ է դառնում, թե ինչ ծանր կորուստներ են կրում Ադրբեջանի կողմից կրվող սիրիացիները Լեռնային Ղարաբաղում։ Այստեղ Ադրբեջանում տիրող վիճակից բոլոր մարտիկներն էլ դժգոհ են։ Զինակիցներից մի քանիսի զոհվելուց հետո հոգեբանական վիճակը ծանր է։ Foreign Policy-ին փոխանցել է այս պահին ադրբեջանական Բարդա քաղաքի մերձակայքում գտնվող սիրիացի զինյալներից մեկը։ Մեկ այլ զինյալի խոսքով էլ Ադրբեջան մեկնելուց առաջ իրենց խոստացել էին, որ հսկելու են խողովակաշարի անվտանգությունը, հերթապահելու են շփման գծի երկայնքով։ Փոխարենը զինյալներին միանգամից ներքաշել են մարտերի մեջ անգամ առանց ադրբեջանական ուժերի աջակցության։ Մեկ այլ զինյալ էլ պատմել է ծառայության ծանր պայմանների մասին, 20-ից 30 հոգով քնում ենք նույն վրանում եւ օրական 2 անգամ մարտական հերթապահություն են կանգնում 6-ական ժամով։ Foreign Policy-ի տվյալներով մեծաթիվ զոհված սիրացիների մարմինների վերադարձը Աֆրին ծանր հոգեբանական մթնոլորտ է ստեղծել նաև Սիրիայի հյուսիսում։ Նրանց հարազատները մեղադրել են Թուրքիայի իշխանություններին, որոնք օգտվել են երիտասարդների աղքատությունից եւ նետել նրանց դժոխքի մեջ։ Զարուհի Ռշտունի, Զինուշ։ Այս օրերին մեկ բռունցք դարձած իր ուժերն է լարում համայն հայությունը, Հայաստանի ու Սփյուռքի։ Մեր հայրենակիցներն իրենց օգնությունը ցուցաբերում են տարբեր ուղղություններով, կամավորներով, բարոյական, բժշկական, սոցիալական ու նաև ֆինանսական աջակցությամբ։ Գումարներ փոխանցելիս պարզապես անհրաժեշտ է օգտվել երկու հասցեից։ Հայաստան համահայկական հիմնադրամ և զինծառայողների ապահովագրության հիմնադրամ։
Հավաքագրված ամբողջ գումարն այս դեպքերում տեսանելի է եւ յուրաքանչյուր պահի կարող եք հետևել գումարի մուտքին եւ ծախսերին։ Լաուրա Մամյանն է զրուցել զինծառայողների ապահովագրության հիմնադրամի ներկայացուցիչների հետ։ Բոլորս հանուն Արցախի ու հանուն մեր զինվորի դժվարինորենին այս նշանաբանով է գործում նաև զինծառայողների ապահովագրության հիմնադրամը։ Պատերազմի առաջին իսկ օրից իրենց գործի նվիրյալները շարունակ կոչ են անում համայն հայությանն աշխարի բոլոր անկյուններից փոքրիկ ներդրում կատարել ու զորավիկ լինել մեր զինծառայողներին։ Մեր զինծառայողները վճարում են ամենաբարձր գինը, որ այս կյանքում կա, դա իրենց կյանքն է։ Եվ այդ կյանքի հատուցումը որևէ գումարով իհարկե չի կարող հատուցվել։ Չափազանց կարևոր է, որ լինենք մեր զինծառայողների եւ նրանց ընտանիքների կողքին, նրանց ուրեմն ֆինանսապես աջակցելու եւ վստահանալու, որ նրանց երեխաները կստանան կրթություն, նրանց ծնողները կունենան պատշաճ առողջապահություն, կունենան տանիք, որի ներքո կապրեն։ Այս մեկ շաբաթվա ընթացքում բազմաթիվ մարդիկ արդեն միացել են կարևոր առաքելությանն ու արդեն նվիրաբերությունների շեմը հատել է 630 միլիոն դրամը։ Շնորհիվ այս ու նախորդ տարիներին կատարված նվիրաբերությունների այս պահից սկսած հիմնադրամն արդեն պատրաստ է փոխհատուցել նաև արցախյան ճակատի մասնակից յուրաքանչյուր վիրավորի կամ զոհված զինծառայողի ընտանիքի, այդ թվում նաև կամավորականների ու անհայտ կորածների։ Այս ամիս մենք կսկսենք արդեն մեր հատուցումները կատարել, այս պահին մենք պաշտպանության նախարարության մեր գործընկերների հետ ենք աշխատում, որպեսզի վերջնականաբար ճշտենք զոհվածների եւ վիրավորվածների շահառուներին եւ սկսենք հատուցումները։ Այն ինչ որ մենք հոկտեմբերին կհատուցենք, դրանով չենք ավարտելու։ Մենք 20 տարի 240 ամիս շարունակ կատարելու ենք հատուցումներ։ Այս օրերին նվիրատվությունը արվում ավելի քան 50 երկրներից, առավել հաճախ Միացյալ Նահանգներից, Ռուսաստանից։ Ակտիվ նվիրատուների շարքում առաջատարը Հայաստանն է։ Նվիրաբերություններին կից մարդիկ գրառում են կատարում ու վստահեցնում են՝ հաղթելու ենք։ Պատերազմի առաջին օրվանից ընդհանուր ցուցակ ունենք, որ ամենուր դոսենքում դրամով, եվրոյով, ռուբլիով և դոլարով ամեն արտադրությամբ ամենախոշորը այս պահին արվել է ՀՀԿԲ-ի կողմից 100 միլիոն դրամ։ Նվիրատություններ ունենք դոլարով ու հիմնականում նաև կան մարդիկ, որոնք ամենօր մեծ չափի գումարներ են ուղարկում։ Մենք ֆինանսական աջակցություն ցուցաբերում ենք 130 հազարից մինչև 170 հազար դոլար այ յուրաքանչյուր զինծառայողի համար։ Մենք միանգամից վճարում ենք 20 հազար դոլար, որից հետո ամսական մենք 400-ից 600 դոլար ենք վճարում, այսինքն այդ զոհված զինծառայողի, զոհված հերոսի ընտանիքը գոնե ֆինանսապես ամուր կլինի առաջիկա տարիների համար եւ դա նաեւ պետության վրա լրացուցիչ ֆինանսական ուրեմն խնդիրներ պետության համար չի ստեղծի։ Զինծառայողների ապահովագրության հիմնադրամին հանգանակած յուրաքանչյուր դրամ ուղղվում է բացառապես մեր հայրենիքը պաշտպանած ու պաշտպանող հերոսներին։ Լաուրա Մամյան, Աշակ Խաչատուրյան, Զինուշ։ Առաջնագծում վիրավորված մեր տղաների բուժօգնությունն իրականացվում է ամբողջ ծավալով, առաջին հերթին Արցախում, հետո արդեն Հայաստանի հոսպիտալներում։ Սպիտակ բանակն, ինչպես արդեն ընդունված է անվանել բժիշկներին, ամեն օր է հրաշքներ գործում, կյանքեր փրկում, մեր հերոսներին շարք վերադարձնում։ Այդուհանդերձ բժշկական հաստատություններում պարբերաբար արյան կարիք է զգացվում, որի պակասը լրացվում է, կարելի ասել, ժամերի ընթացքում։ Հովհանես Պարաշյանն է հետևել արյունաբանական կենտրոնի աշխատանքին։ Չի կարելի վիրահատված մարդու, ինֆեկցիոն հիվանդություններ տարած մարդու, պիրսինգներ, տատուներ արված մարդը, որ 6 ամիս չի անցել։ Սրանք այն հիմնական հակացումների միայն մի մասն են, որոնք համատեղելի չեն արյան դոնորության հետ։ Արյունաբանական կենտրոնի տնորենն է մանրամասնում, բարձր գնահատելով արյան դոնոր դառնալու եւ բանակին այս կերպ աջակցելու յուրաքանչյուրի պատրաստակամությունը։ Անգնահատելի է դերը ժողովրդի։ Ազգաբնակչությունը արձագանքում է հենց մեր առաջի կոչին, տարյան բավական քանակություն ամբարված է, պաշարված է եւ ժամանակին մատակարարվում է։ Արդեն 10-րդ օրն է արյունաբանական կենտրոնում կամավորների մեծ հոսքը չի դադարում։ Տարբեր գերատեսչություններից, բժշկական հաստատություններից ու կազմակերպություններից մարդիկ ներկայանում են իրենց ներդրումը ունենալով արյան անհրաժեշտ պաշարների համալրման գործում։ Կամավորների հերթական խումբը մոր եւ մանկան առողջության պահպանման կենտրոնի բժիշկներն են։ Այստեղ ծնվել ենք, այստեղ ապրելու ենք, պայքարելու ենք մինչեւ վերջ եւ փառքու պատիվ եմ տալի միշտ բոլոր այն ջահելներին, ովքեր առաջի գծում են։ Մեր հնարավորությունը սա է, օգնենք արյունով, անպայման կօգնենք։ Պետք լինի էլի կանձնենք, այնքան, ինչքան որ պետք է։ Ամեն ինչ բժշկական ու սահմանված ընթացակարգով, կամավորները լրացնում են դոնորության թերթիկը, ապա անցնում բուժզննության փուլը, որի արդյունքներից էլ պարզ է դառնում, քաղաքացին կարող է լինել արյան դոնոր, թե ոչ։ Գնահատվում է առողջական վիճակը, ճնշում
պուլս, հաբիտուսն է գնահատվում, քրոնիկ հիվանդություններ ունի, չունի, հետո կատարվում է արյան ընդհանուր անալիզ, որից հետո, եթե հակացություն չկա, նոր դոնորը թույլատրվում է արյունատվության։ Այստեղ էլ բժշկական հակացություն չունեցողները արյուն են հանձնում, բոլորը միաբերյան ընդգծելով իրենց ուժերի ներածին չափով ուզում են օգտակար լինել հայրենիքին ու առաջնագծում կռվող մարդիկներին։ Եկել եմ, որ օգնեմ, ինչ որ մի բանով, ինչով կարող եմ, էլի։ Մաղթում եմ, որ ոչ ոք չընկճվի եւ անպայման հաղթելու ենք։ Պետքա բոլորս օգտակար լինենք, ով ինչպես կարող եմ, արյուն հանձնելով, թե կուս ֆինանսապես, թե ֆիզիկապես, թե մասնագիտորեն, ամեն ինչով ինչ կարող է պետք է անի ու անում է, ամուսված են, բոլորն էլ անում են, անխտիր։ Մի մասը այստեղ, մյուս մասն էլ հոսպիտալներում է արյուն հանձնում։ Կենտրոնի բուժանձնակազմը մեծ ոգևորությամբ է փաստում։ Մարզային արյան կայանները, փոխներարկման բաժանմունքները և կայազորային հոսպիտալները ամբողջ հանրապետության տարածքում աշխատում են համակարգված, ներդաշնակ և փոխգործակցության բարձր մակարդակով։ Հովանես Պարաշյան, Արշակ Խաչատուրյան, Զինուշ։ Եվ մեր կրտսեր զինվորների, մեր աշակերտների մասին, նրանք նույնպես ապրում են զինվորի ու սպայի սխրանքով, ոգեշնչվում նրանց նվիրական ծառայությամբ ու հայրենիքի պաշտպանությամբ։ Զինուշն արձանագրել է մեր նոր սերնդի մաղթանքն ու ոգևորությունը։ Հայերը խաղաղություն սիրող ազգ են։ Մենք չենք սիրում պատերազմ, բայց եթե մեզ նեղացնում են, մենք պետք է կռվենք։ Թեկուզ իրենք զենքով են ուժեղ, բայց մեր զինվորները եւ խելքով են ուժեղ եւ դուխով։ Մենք բոլորս վստահում ենք ձեզ ու վստահ ենք, որ ամեն ինչ լավ է լինելու։ Մեր բոլոր զինվորներին մաղթում են, որ հանկարծ չպակասեն, չվիրավորվեն։ Թող ինչքան կարա Աստված իրանց չար բաներից հեռու պահի։ Առողջ վերադառնան իրենց մայրիկների մոտ։ Դուխով եղեք, մենք ձեզ հետ ենք եւ շնորհակալ ենք ձեզ ամեն ինչի համար։ 100%-ով վստահ ենք, որ նրանք պաշտպանելու են եւ մենք նրանց կողքին ենք։ Մենք գիտենք, որ մենք հաղթելու ենք, մենք ձեզ վստահում ենք ու հավատում ենք ձեզ։ Ուզում եմ զինվորները հաղթեն թուրքերին եւ բարի վերադարձ։ Հաղթելու ենք։ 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 Հաղթելու ենք ու այդ անկասկած։ Մենք հաղթելու ենք։ Եթերում Զինուժի հատուկ թողարկումն էր մարտական գործողությունների ու թիկունքային չդադարող աջակցության մասին։ Խաղաղություն Արցախին եւ Հայաստանին, ուժ եւ կորով մեր սահմանին եւ սահմանի պահապաններին, հաղթելու ենք։